Հարգելի հայրենակիցներ, Թուրքիայի մազգային փոքրամասնությունները շարունակվում են թիրախավորվել։ 2020 թվականի հունվարին ասորական եկեղեցու հոգևորականի ծնողները Թուրքիայում առևանգվել են անհայտ զինված խմբի կողմից։ Ավելի ուշ հայտարարվեց նրանցից մեկի դին։ Մինչ օրս, սակայն, այդ զարհուրելի դեպքը բացահայտված չէ։ Ես ցանկանում եմ աջակցություն հայտնել ասորի հոգևորականի ընտանիքին, Թուրքիայի ասորական համայնքին, ինչպես նաև միանալ Ֆրանսիայի ասորական համայնքի նախաձեռնությանը, Թուրքիայի իշխանություններից պահանջելով, որ այս սարսափելի դեպքը բացահայտվի։ Նշեմ, որ օրեր առաջ Ֆրանսիայում այդ կապակցությամբ ցույց է տեղի ունեցել։ Սիրելի հայրենակիցներ, առաջին հայացքից կարող է թվալ, թե ես հիմա խոսում եմ խիստ մասնավոր դեպքի մասին, սակայն իրականում սա Թուրքիայի դարավոր ձեռագիրն է։ Թուրքիան հարմար պահը բաց չի թողնում երկրի ներսում ազգային փոքրամասնությունների հանդեպ հաշվեարդար տեսնելու համար։ Հայ և ասորի ժողովուրդները քաչ ծանոթ են այս ցեղասպան և ոչրագործ ձեռագրին։ Թուրքական այս ձեռագրի ամենավառ դրսևորումներից են նաև քուրդ ազգաբնակչության դեմ շարունակաբար իրականացվող բաժիչ գործողությունները։ Ընդ որում, Թուրքիան չի սահմանափակվում միայն իր տարածքում ապրող ազգային փոքրամասնությունների դեմ ոչրագործություններով։ Անկարայի թիրախում է նաև Սիրիայի, Իրաքի և ասորիները, քրդերը և եզդիները։ Հայաստանի գործող իշխանությունը որևէ կերպ չնկատելով Բաքվի և Անկարայի սպառնալիքները, սադրանքները Հայաստանի և Արցախի սահմաններին, համառությամբ խոսում է այդ երկրների հետ խաղաղության դարաշրջանի մասին, պնդելով, որ Թուրքիան դարձել է ավելի բարեկիրթ և որ հայ ժողովուրդը, ինչպես նաև ասորի, հույն և այլ բնիկ ժողովուրդները, այլևս որևէ ֆիզիկական գոհության սպառնալիք չունեն Թուրքիայից։ Ցավով պետք է փաստեմ, որ դա այդպես չէ, և սա ուղղակի մերկապարանոց հայտարարություն չէ։ Հայ ասորի և հույն ժողովուրդների ցեղասպանությունից ավելի քան 100 տարի անց Թուրքիան հավատարի մնալով իր ձեռագրին 2020 թվականին արդեն Արցախում Ադրբեջանին օժանդակելով էր փորձում ավարտին հասնել 1915 թվականի մեծ ոչիրը, ինչին ի դեպ փաստում էին նաև գործող իշխանության ամենաբարձր ներկայացուցիչները։ Սիրելի հայրենակիցներ, այո, մենք չպետք է դառնանք պատմության գերին, բայց և չեն կարող մոռանալ և ուրանալ այն, անցյալի կրկնությունը թույլ չտալու համար։